Արդեն 10 օր այս փոքրիկների եւ իրենց ծնողների տեսազանգերը սկսվում եւ ավարտվում են նույն կերպ։ Կյանքի ճանապարհի այս եւ մյուս կողմում մնացած երեխաներն ու ծնողները վերամիավորվելու հնարավորություն չունեն։ Կարոտել են, երբեք գալու Լևոնի, Սլավայի եւ Արայիկի հարցադրումներին ծնողները դեռ չեն կարողանում պատասխանել։ Միայն խորհուրդներն են՝ ուժեղ մնալու, տատիկին չբարկացնելու, դասերը գերազան սովորելու մասին։ Տատիկին, պապիկին լսում եք։ Հա, հա։ Ջրայնացնիկ վեճը բալաս խելոքը հետիք ձեզ, միջե մաման պապան կյանցեր կողքը, լավ, շատ լավ։ Լևոնը, Սլավան, Արայիկն այն տասնյակ փոքրիկների թվում են, որոնց ծնողները Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղու փակման հետևանքով մնացել են Հայաստանում։ Տատիկի եւ պապիկի ջերմխնամքի ներքո հավաքված Լևոնը իր, Սլավան ու Արայիկն էլ փոքր եղբոր հետ միասին իրենց ծնողներին են սպասում։ Հեռուստացույցով մուլտֆիլմ դիտելու փոխարեն լրատվական հաղորդումներին է հետևում իննամյա այս տղան։ Անհամբեր է։ Հայաստան-Արցախ կյանքի ճանապարհի բացման լուրը ուզում է առաջիներից մեկն իմանալ։ Դժգոհ չեն իրենց առօրյայից, բայց առանց ծնողների տխուր են։ Սովորում են դասերը, պարապմունքների եմ գնում, եթե պետք է, եթե լինում է, գնում եմ սամբո պարապմունքների, բայց առանց մայրիկ, հայրիկ շատ դժվար է այդքանը։ Տատիկիս հետ եմ ժամանակ անցկացնում, նրանք ինձ կարողանում են լավ պահել, բայց որ մայրիկը ստեղ չի, ես տխրում եմ ու շատ կուզեմ, որ ճանապարհները բացվեն, իմ մայրիկը եւ հայրիկը եւ քույրիկս վերադառնան։ Տատիկից ու պապիկից գոհ են, հաց են ուտում, սովորում դասերը, բայց մանկական անկեղծությամբ նաև խոստովանում են, այդ ամենին զուգահեռ երբեմն նաև չարաճճի են լինում։ Շատ լավ են ինձ եշում, տատիկ հասատամ, պապիս ինձ լավ ապահում, ինձ ինում ատասերս օգնում է։ Բարկացնում եք։ Ինում է։ Նախորդ օրերին համացանցում տարածված լուսանկարի փոքրիկի եղբայրներն են այս տղաները։ Լուսիան, ով իր ձեռքում ամուր պահում էր դադարեցրեք էթնիկ զտումներն Արցախում գրության պաստառը, այսօր Արցախ վերադառնալու մասին ամենաշատն է երազում։ Մասնակցելով միջազգային կառույցների մոտ կազմակերպվող բողոքի բոլոր ակցիաներին, կյանքի ճանապարհի բացման համար 7-ամյա այս աղջնակը անում է հնարավորն ու անհնարը։ Ինչ ամենաշատը կարոտում։ Լևոնին։ Ինչ կնա՞ն էիս Լևոնին Արցախում։ Գնալիս դպրոց, գնալիս խաղ ենք անում, չգիտեմ, գնում ենք բակ, լինում է, որ կռվում ենք, հետո հարթում ենք։ Լուսիան Հայաստան էր գնացել մասնակցելու այնտեղ անցկացվող մարմնամարզության մրցաշարին։ Գրավելով երկրորդ տեղը դեկտեմբերի 12-ին վերադառնում էր Արցախ։ Առավոտյան 9:30 ճանապարհվեցին և Գորիս հասնելուց հետո ճանապարհը շարունակել չթույլատրվեց։ Ու այդպես միջև այսօր։ Ինչ ասեմ, մի ժամ, երկու ժամ, երեք ժամ, չոր ժամ, չի բացում, եկել են ընդեղ մեզ հյուրասիրում են բան, ես էլ ասում եմ, չէ, մենք գնում ենք մեր տանը հաց ուտենք։ Ամենադժվարն այս օրերին նանարի համար է։ 12 տարեկան տղան շրջափակված Արցախում, ինքն ամուսնու եւ դստեր հետ Երևանում։ Մամա երբ ես գալու, տեղը շատ լավ է, ծնողներից հետ ապրում, բայց միևնույն է, 12 տարեկան երեխան ծնողի կարիք ունի, մայր ծնողի կարիք ունի մանավանդ։ Ասում են, բալես, ոչինչ, մի օր էլ, դե… Ու արդեն 10 օր ծնողական հոգատարությանն ու սիրուն կարոտ այս տղաները սպասում են կյանքի ճանապարհի բացմանը։ Այս տղաները, որ այս օրերին նամակ պիտի գրեին ձմեր պապիկին եւ իրենց ամենամեծ երազանքը մեծ ու փոքր խաղալիքներ նվերստանալը պետք է լիներ, որ տոնածար պիտի զարդարեին ու անհամբեր սպասեին ամանորին, այսօր միայն խաղաղություն են ուզում։ Ամնամած երազանքս այս պահին դա մայրիկիս եւ հայրիկիս տեսնելը։ Շատ-շատ սիրում եմ ուրանց կարոտում եւ ուզում կողքիսին։ Խաղաղություն, հանցով, ոխ լավին է, մեր Ղարաբաղը սվաբոտին է։ Արմինե Պետրոսյան, Էրիկ Հակոբյան, Արտավազ Գրիգորյան, Սամվել Սայյան, օրլրատվական։